Բնակարանների եւ անհատական բնակելի տների էներգոարդյունավետ վերանորոգման աշխատանքների պետական աջակցության ծրագրի շահառուների թիվն անցել է 10,000-ը։ Վարկային ընդհանուր պորտֆելը հասնում է 20 միլիարդ դրամի։ Սերոբ Գալաջյանը անհատական բնակելի տունը շուրջ 5 տարի կառուցել է։ Ներսի հարդարման աշխատանքների համար արդեն գումար էր պետք։ Դիմեցինք բանկին, բանկը մեզ օգնեց այդ փաստաթղթավորումը կազմակերպեցինք։ Եվ մեր վարկը հաստատվեց։ Պարտադիր պայման է պետք է դիմել բանկ եւ նշել, որ ցանկանում եք օգտվել էներգոարդյունավետ վերանորոգման ծրագրից։ Բնակարանի վերանորոգման դեպքում սահմանաչափը 7 միլիոն դրամն է, անհատական բնակելի տների համար վարկը կարող է մինչև 10 միլիոն դրամ կազմել։ Տոկոսադրույքը 14% է, ծրագրի հիմնական բաղադրիչը պետական սուբսիդավորումն է։ Կառավարությունը վճարում է շահառուների վարկերի տոկոսադրույքը, բարձր լեռնային ու սահմանամերձ բնակավայրերի պարագայում փոխհատուցում է ամբողջը 14%-ը, գյուղերի պարագայում սուբսիդիան 12% է, մարզային քաղաքների համար 11, մայրաքաղաքում 9։ Ծրագրի շրջանակում ներառված է ջերմության կացան, իր ջերմության մարտկոցներով ջերմոխնայող կացա է, ինքն նոր սերնդի ներառված է ջերմոխնայող LED լույսերը, սառնարանը, պասկ լվացող մեքենան։ Պարտադիր պայմաններից է, որ վարկի առնվազն 30%-ը ծախսվի էներգոարդյունավետության կոմպոնենտի վրա։ Պայմանագրով թույլատրվում է վարկի մի մասը տրամադրել շինարարական այլ պարագաների ձեռքբերմանը։ Պետությունը տարեստարի ավելացնում է ֆինանսավորման չափը, այս տարի արդեն միլիարդի շեմը հատել ենք պետական բյուջեից ֆինանսավորման առումով, եւ հաշվի առնելով, որ ծրագրի ժամկետը եւս 1 տարով երկարաձգվեց մինչեւ 25 թվականի հուլիսի 1-ը, որոշեցինք անցկացնենք սոցհարցում տեսնելու համար պատկերը, թե էներգոարդյունավետ վերանորոգումը ինչպես է քաղաքացիների վրա անդրադարձել արդեն ֆինանսական ծախսային տեսանկյունից։ Սոցհարցմանը մասնակցող 30 շահառուն ընտրվել են պատահականության սկզբունքով, պատկերը գոհացնող է։ Մի քանի դեպքում հակառակ պատկերն է արձանագրվել, կոմունալ ծախսերը նախորդ ամսվա համեմատ աճել են, բայց դրա բացատրությունը կա։ Մարդը օրինակի համար ունեցել է բնակելի տուն եւ բնակելի տան ջերուցել է բնակելի տան ընդամենը 1 սենյակը։ Մարդու հետ շփվելով հասկացանք, որ հիմա ամբողջ տունը ինքը այդ ծրագրով տեղադրել է ջերմության անհատական կացաները, եւ իր նշելով փորձում ենք այդ 1 սենյակի պայմաններն ապահովել, իսկ հիմա քանի որ ունենք արդեն ջերմության համակարգը, ամբողջ տունն ենք տակացնում։ Տվյալ շահառուն 1 սենյակը տակացնելու համար ծախսում էր 20,000 դրամ, ծրագրով վերանորոգելուց հետո ամբողջ բնակելի տունը տակացնելու համար ծախսում է 40,000 դրամ։ Մնացածների մասով ովքեր որ էներգախնայող միջոցառումներ, օրինակ դրսի դուռն են փոխել կամ պատուհաններն են փոխել, իրենց մասով բնականաբար նվազումներ են նկատվում շատերի մոտ։ Նվազումների մակարդակում, եթե վերցնենք օրինակ 20,000 դրամ, հա սանդղակ 4,000-ի կարգի նվազում են նկատվում, գումարած դրան, որ մարդիկ ինչ են նշել, իրենց նշածը ձեզ ասեմ, որ մարդիկ նշում են, որ բացի այն, որ այդ նվազումը եղավ, նաև իրենց բարեկեցությունը, այսինքն բնակարանային այն պայմանները անհամեմատ լավացել են արդեն։ Հենց այլ ծրագրի ու պետության հիմնական թիրախն է եղել քաղաքացիների համար ստեղծել բարեկեցիկ ապրելու հնարավորություն։ Դրա համար էլ էներգախնայող ծախսերի պարտադիր ծավալը 30%-ն է։ Ծրագրով ջերմության լուսավորության հարցերը կարգավորելուց, տեխնիկայի ձեռքբերումից բացի հնարավոր է հաստատցնել պատերը կամ օրինակ արևային կայաններ տեղադրել, որն ամենատարածված բաղադրիչն է։ Ի դեպ հարցմանը չէին ներառել արևային տակացուցիչներ ու պանելներ տեղադրած շահառուներին, քանի որ նրանց պարագայում օգուտն ավելի մեծ է, ասում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ներկայացուցիչը, նշում նաև տոկոսադրույքների սուբսիդիայի այս տարվա պատկերը։ 1 միլիարդ 120 միլիոն էր, եթե չեմ սխալվում, այս տարվա համար, որը միանշանակ չի բավականացնելու, քանի որ մենք արդեն երամցիակն ամփոփել ենք, արդեն իսկ բյուջեի գումարը, տրամադրած գումարը արդեն իսկ չի բավականացնում եւ կարիք է լինելու ավելացնելու։ Ըստ մոտավոր հաշվարկների, այս տարվա հատկացումները կհասնեն մինչեւ 1.5 միլիարդ դրամի։ Ծրագրի շարունակականության անհրաժեշտություն են տեսնում նաեւ շահառուները։ Նմանատիպ վարկերը, եթե շարունակական լինեն, սա քաղաքացուն նվեր է, շատ մեծ օգուտ է տալի, որ մարդը արդեն իմանա, որ թանկ տոկոսադրուք, բարձր տոկոսադրուքով վարկ չի վեկալու, վերջում մտածի ոնց այդ վարկի տակից դուրս գալու։ Սերոբ Գալաջյանն արդեն իսկ վերցրած վարկով չի կարողացել արևային վահանակներ տեղադրել, հիմա նպատակադրվել է կրկին նույն ծրագրով նոր վարկ վերցնել, դառնալ կրկնակի շահառու։ Բանկը խոստացել է աջակցել։ Մուշեղի Սախանյան, Արամ Հարությունյան, Լուրեր։